Բարև ձեզ, պարոն Դուրյան։ Հարգանքներս։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը եւ հայելու առաջ եք։ Շնորհակալ եմ, որ հրավիրեցիք։ Զգուշ եք մոտենում, ինչու։ Ինչին եք զգուշ մոտենում։ Հրավերից։ Ձեզ հրավերին զգուշ եմ մոտենում, բայց ցոկապես։ Զգուշ, դանդաղ։ 40 աստիճանի ժամանակ դուք արագ եւ մինչ այդ առանց մինչ այդ 20-ը կասկածի դրանից առաջ 10-ը չէ չէ բացարձակապես ոչ ոչ դանդաղ ոչ բացարձակապես ոչ բացարձակապես ոչ բազապես ես սկսել եմ մի քիչ քիչ ինտերվյու տալ այդ ուրիշ հարցում բայց խոսքը ձեր մասին չի ընդհանրապես մի քիչ քիչ Երևան գիտեք եթե շատ ես Երևանում Երևում այո երբ շատ ես Երևում համը հերոստազույցը վտանգավոր բան է շատ նա կարող է բարձրացնել եւ կարող է գցել։ Ես գտնում եմ, որ միշտ պետք է ինչ-որ մի քիչ հերո մնաս, մնամատ արտիստի համար։ Մի քիչ ուրիշ հարց դուք, դա ձեր մասնագիտությունն է ամենուր, այսպես դուք էլ դա էլ շատ ցանկավոր, ամենուր այսպես մտնել մարդկանց տուն, կենցաղ, չի գիտես թե, գիտեք, շատ շատ վտանգավոր է, բայց արտիստի համար ինձ թվում է ամենուր այսպես հաճախ Երևալ, հետո գիտեք ինչ կա, մարդ ենք դատարկվում ենք, մենք չենք կարող անընդհատ նոր բան ասել։ Ինձ հարցերը, որ ինձ տրվում են, գոնե լավագույն դեպքում եմ ասում, 40%-ը կրկնվում են։ Իսկ դու արդեն սկսում ես 60% կրկնվել։ Դրա համար ինձ թվում է, որ պետք է ինտերվյու տալ բավականին հազվադեպ։ Ես այդպես եմ գտնում։ Թե չէ ոչ մի զգուշություն չկա, ինձ շատ հաճելի է ձեզ տեսնել եւ գալ ձեզ մոտ հյուր։ Այո։ Բայց մարդը լինում է կամ հետաքրքիր կամ անհետաքրքիր։ Հիմա կարող է հետաքրքիր մարդ լինի քիչ, թե քուզ տարին մեկ անգամ, երկու անգամ, բայց եթե անհետաքրքիր է, անհետաքրքիր է։ Բայց այնուամենայնիվ պետք է, գիտեք, սա պիեսի նման է, պիտի մուզաները լցվի նոր գազ խոսես։ Այդպես միանգամից խոսել դա էլ ես կարող եմ, մի բան եղավ, դուսացուսած, մի բան եղավ, դուսացուսած, մի բան պատահեց, որ մարսում արտիստը մի քիչ պետք է այսպես, ես այդպես եմ գտնում, չի գուցե ես սխալ եմ, գուցե։ Բայց դուք եք։ Բայց ես եմ, այո։ Այս պահին։ Ա, դա ես, այո, ճիշտ է, լավն է, վատն է, ես եմ, այդ կողմից, ինչպես Հայաստանի համար, լավն է, վատն է, մեն է։ Լավն է։ Իհարկե լավ։ Չէ, լավն է։ Ճիշտ բաներ կան։ Բաներ կան։ Հայաստանը լավ է։ Հայաստանը լավ է։ Այո, այո, լավ ու վատ է։ Այո, այո, համաձայն եմ, այո, համաձայն եմ, այո։ Եկեք շրջանցենք, այս միշտ ավանդույթ կա, սկսում են գլխավորից։ Եթե ցոր առանձնացնեիք, ինչի կառանձնացնեիք, ո՞րն է ձեզ այսօրվա գլխավոր հարցը։ Խաղաղություն։ Գիտեք ինչ տպավորությունն է, որ խելացի քաղաքական գործիչների դարաշրջանը, գիտեք ինչպես արվեստը անկում է ապրում, հա՞։ Ինչպես չկան այլևս Վոլտերներ, Դենի Դիդրոներ, հա՞։ Այդպես էլ չկան այլևս Չերչիլներ, նույնիսկ Ռեգան եւ Թետչեր ես կասի, հա։ Մերկել կա, որ ոչ պակաս խելոքին է։ Օ, ես չգիտեմ Մերկելի խելոքությունը ինչու՞ն է, չգիտեմ արդյոք։ Չգիտեմ, բայց ամենայն դեպս ես հիմա վերադառնում եմ Հայաստանին, ինձ չեն հետաքրքրում իրանք։ Ես հիմա վերադառնում եմ Հայաստանին, ես ձեր հարցումին եմ պատասխանում։ Խաղաղություն, ես չգիտեմ, ես ահոթում եմ, որպեսզի մեր դիվանագետները, մեր քաղաքական գործիչները ձախ, աջ, դեղին, կարմիր, վերև, ներքև, հարուստ, աղքատ կարողանան այս երկիրը խաղաղության մեջ պահել եւ կարողանանք մեր շահերին, եթե պետք է ժպտալով, այսինց մեր շահերին հասնել։ Դա շատ կարևոր է, շատ։ Դա խաղալիք չի արդեն, սա արդեն խաղալիք չի, որտեղ նայեցեք, վարկյանական երկիրները մտնում են, գրավում են, կոտրում են, փշրում են, նոր մարդերն ստացվում են, անում են, անում իսկան քարտեզի վրա թիվա գրած 46 որ տակը քարտեզ Հայաստան չի տեղավորվում իրա Աստված մեզ հետ երկար ժամանակ բայց լինեն գլավատես ըհը Ֆրանսիայում եք ապրել ինձ հետաքրքիր է դու անում ես ապրում եմ ոչ ապրել եմ ապրում եմ 30-35 տարի հա ապրում եմ բարձրապես ավելի շատ հիմա այստեղ եմ այստեղ եք լինում ես ոչ մի բան ես դեմ չեմ ոչ մի բանի մանավանդ բաներ կան որոնք աշխարհի պես հին են բայց ինչ չբացադրեմ որ դա չափանիշ է ինչ չափածություն որ դա նորմալ է
անձրուր ինձ հարց տվեցին տանով պիտի հրամայի, տանով պիտի հրամայի, ասեցի իհարկե տղամարդը, բայց պայմանով որ լսի իր կնոջ հրամանները։ Հասկանում եք, դե բարձր, գիտեք ինչա, կինը վեհություն է, համաշխարհային գրականությունը ստեղծվել է կնոջ համար, նկարել են կնոջ համար։ Բայց տղամարդն է, չէ՞ ստեղծել, տղամարդն է, հանճարը տղամարդն է, չէ՞։ Դա եմ ասում, բայց բոլոր հանճարի կողքին կանգնած է մի հանճարը, ինքն ստրելու։ Այո։ Դրա համար, հետո բերեցին, արդեն տղամարդ կանց համեմա մայրերի կողքի, հետո ծնողներին բերեցին, դրեցին սրանց կողքը, հիմա երեխա, որ ես համաձայն չեմ։ Այս աշխարհ այսպես ես չգիտեմ, ովքեր են այդ 10-15 հոգին են, թե ովքեր են, սա ինչ դավադրություն է, ուղղակի խառնում, և ինչն է, գիտեք ինչն է դավադրությունը, մենք այս նյութերի մասին խուսափում ենք խոսել, որտեղ ինտելեկտուալ ենք։ Մենք համարում ենք, եթե այսպես նյութերի մասին խոսենք, դա ամոթ է, մենք չէ, որ զարգացած բան, չէ, ես զարգացած չեմ, ես կոնդեցի տղա եմ, ես ոչ մի բանի դեմ չեմ, բայց ես ուզում եմ բնակ բնությունը, ինչ որ մեզ տվել է, ես դա ընդունեմ, ես ընդունում եմ, որ կան շահումներ, ոչինչ չեմ ասում, բայց մի բերեք ինձ դա որպես օրենք և որպես նորմ ապրիկ, որպես նորմ, ես չեմ ուզում, որ իմ երեխան այդպես մեծանա, ոչ։ Ֆրանսիական միջավայրում են մեծանում ձեր երեխաները, ձեր կինը ֆրանսուհի է, չէ՞։ Հայ, ֆրանսահայ։ Ֆրանսահայ։ Այո, ինքը Փարիզում է ծնվել, բայց հայ է։ Երկու կողմից հայ է։ Այո, այո, եւ շատ։ Այսինքն այս քիչ դատողություններ անել կարող եք, ես մտածեցի։ Չէ, չէ, ֆրանսիական արտահայտություն ավելի հայ կմահանաս։ Այ ինքը այդտենց հայերից է, էլի, հա։ Հա, չէ, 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 այդ կողմից չի մտանիք։ Դրա համար էլ թե էս էս դատողությունները անում, թե մի քիչ մտածեցի ֆրանսիացի կին։ Չէ, չէ, ես չեմ մտածել դատողություններ։ Ինչու՞։ Նո, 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 չէ, գիտեք ինչ, քո հոտից մեկին պիտի առնես, քո արդեն ֆրանսա հայ, հայաստանի հայ, խփտիներ կան, ուր մնաց ֆրանսացի եւ հայ։ Նո, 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 ես միշտ հետո ես գիտեք ինչ է, ֆրանսացին կարող է իրան թույլ տալ արժացու այդ ամուսնանալ, ինքը 70 միլիոն է, մենք օտար այդ ամուսնանալու շատ իրավունք չունենք։ Կարող ենք մեզնով անել այստեղ, այնտեղ չկանի։ Չի ստացվում։ Այստեղ համաձայն։ Այնտեղ չի ստացվում։ Այստեղ իմ երեխաները, որ ասում եմ երեխաներս, ասում ուզում եք օտար առնեք, եկեք առեք, բերեք Երևան։ Մեզնից ավելի հայ կլինեն։ Ինչքան օրինակ գիտեմ ընկերներ, որ օտար են առել, մեզնից պապից ավելի, չէ՞, հա, ավելի, հա, բայց այնտեղ Սեֆինի վերջացավ այնտեղ։ Մանավանդ եթե հայրը հայ է, իսկ մայրը օտար, երեխան է։ Վերջացավ։ Ես, որ հաղորդմանը պատրաստում էի, շատ հետաքրքիր բաներ նկատեցի, ուզում էի հասկանալ անկեղծության սահմանները ձեր խոսքի, հա, ընդհանուր առմամբ ձեր խոսքի, ձեր դատողություններից այնպիսի տպավորություն էր, որ դուք մի քիչ տխուր ու մի քիչ մենակ մարդ եք, ինչ երբեք չի կարելի ձեր մասին ասել, ձեզ ճանաչելով, ձեզ ինչքանով, որ հերվից չասեմ, մենք մտերիմ ենք, լավ գիտեմ, ինչքանով, որ հերվից ճանաչում եք Նարեկ Դուրյանին։ Ես էքսցենտրիկ մարդ եմ, այդ պատճառով հաճախ եմ կոնֆլիկտների մեջ մտնում, ինչի համար էլ դատապարտված եմ երկար ժամանակ միայնակ լինել, մենակ մնալ, ձեր խոսքերն են։ Գիտեք, շատ կարճ մի բան պատմեմ Ենգի Բարարի, եթե չեմ սխալում Ենգի Բարարի գրել, կարծեմ երևի գիտեք էլ, որ մի մարդ գալիս է բժիշկի մոտ, ասում է ես խնդիրներ ունեմ, շատ ներվային եմ, բժիշկը դեղեր է տալիս, ասում եմ մեկ ամսից նորից գրակցա, մեկ ամսից գալիս է արդեն լրիվ հակառակապատեն, ուրիշ դեղեր է տալիս, նորից գալիս, ուրիշ, վերջը բժիշկն ասում է, գիտեք, ես չեմ կարող ձեզ բուժել, ես հանձնվում եմ, արդեն 6 ամիս է ես ձեզ բուժում եմ, գնացեք ուրիշ բժիշկ գտեք, ես չեմ կարող ամ ձեզ դեպրեսիայից հանեմ, մենք էլ ենք գնում Վարսավիրանոց, մենք էլ ենք գիշերը խրմփացնում, մենք էլ ենք մարդ, չէ՞, մենք էլ ենք տխուր լինում, դրա համար… Բայց են հորինվածն եք դուք տալիս, են ստեղծածն եք տալիս, որ մարդը… Գիտեք ամենա սարսափելի իմ ժամերը որոնք են, այդ որ թութութու մինչև այսօր միշտ ծափահարություններ, դալիչները սրիկը, թութութու նորից մի անգամ Աստված շնորհակալություն, որ բոլորը գնում են, ես մնում եմ, ես անպայման մնում եմ մի քիչ մենակ շենքում, նորար… Այս այդ ժամանակ դու ինքդ քեզ է տեսու, դու ես
Te ce? Varkianakan. Op! Unorits amenchi vor matera. Stipvatsenk. Vor evete iskapes kyanknel bem. Bas ai 2 bemiri arankum. Իրականում ես անտանելի եմ դառնում աշխատանքից, մարդկանց ուրախությունից հետո ձգտում եմ մենակներ ու չշփվել։ Այո։ Հաճախ կնոջս ասում են, «Վայ, ինչ երջանիկ եք, որ դուք էսպես եք»։ Ես թվում եմ, ես մտնում եմ տուն, մի 5 հատ էլ անեկդոտ եմ պատմում կներուց առաջ, որ Արուշը լավցի ծաղի նոր քնեմ։ Ես հարսա, պատմում ես տուն դատարկված։ Չխայտ, բայց ինչ որ միտեղ պիտի կարողանանք մեր շղթական էներգիան դժվար է, դերասանի գործը դժվար գործ է, բայց եթե նորից ծվեին, նույն գործը պիտի ուզենա։ Ինչ ասել, ես թվում եմ, ես տխուր կապրե, եթե իմաստավոր է իմ կյանքը, դուք եք ասում։ Այո, ես եմ ասում, նորից եմ ասում, նորից եմ կրկնում, իհարկե, երևակայում եք, եթե ամեն ինչի մեջ իմաստ դնեինք, ինչի համար եմ ապրում, ինչի համար եմ սա անում, ինչի, գիտեք, Էպիկուրյան, իմ ամենասիրած փիլիսոփան Էպիկուրն է, ինձ Էպիկուրը շատ ա փրկել։ Էպիկուրի մտքերը, որ այսօր ապրի վաղվա վրա թքած, եթե 10 կոպեկ ունես այսօր կեր, մի մտածի, որ վաղը սոված կմնաս, որովհետև այսօր սոված ես մնում վաղվա վրա էկոնոմիա անելով, մենք մահվան հետ ոչ մի ընդհանուր բան չունենք, երբ մենք էստեղ ենք, մահը չկա, երբ ինքն էստեղ, մենք չկանք, որ մահվան հետ պետք չի վախենալ, մենք ընդհանուր ոչ մի չկա։ Էպիկուրը շատ մեծ փիլիսոփա, հիմա կարող ենք համաձայնվել, կարող ենք չէ, կարող ենք որոշել, դրա համար ես միշտ գտել եմ, որ իսկապես պետք է անկասկած չենք կարող լրիվ խենթի նման ապրել։ Գուցե 50 տարի առաջ դա դեռ հնարավոր էր, այսօր արդեն ոչ։ Բայց լրիվ հաշված այսպես ապրելն էլ սխալ է, դրա համար պետք չի իմաստավորել կյանքը։ Ուրիշ հարց, սիրացդ աշխատանք եւ այն ստիպված ենք, բայց կյանքը ընդհանրապես պետք չի իմաստավորել։ Իսկ հանունը ուր մնաց, չկա այդ հանուն, այսինքն։ Ինչո՞ւ։ Հանուն սրանքամ, այս… Չէ, ինչու՞ չկա, ես հանուն բեմի եմ ապրում։ Դե հանուն է, արդեն իսկ իմաստավորել է նշանակում։ Բայց ոչ կյանքս, իմ գործունեությունս, բայց ոչ կյանքս, ես չեմ իմաստավորի իմ սերը, ես չեմ իմաստավորի իմ ավանտյուրան, ես չեմ իմաստավորի իմ ճամփորդությունը, չէ, հասկանալի լրիվ խենթի նման չենք ապրում, ստիպված ենք, նորից ասեցի, 50 տարի առաջ գուցե հնարավոր էր դառնել, 60-70 տարի առաջ, բայց այսօր արդեն ստիպված ենք ինչ որ բաների իմաստավորել։ Այսինքն ունայնության ինչ որ մի պահ է եկել, չգիտեմ, ուզում եմ հասկանալ։ Ինչ առումով։ Դե ասում եք, չեմ իմաստավորում, գնում եմ այսպես, գնում եմ այնպես, ինչ որ մի հատ ունայնության դատարկության։ Որովհետև գիտեք ինչ, այսօր չէ, որովհետև այսօր ամեն ինչ, դուք լսել եք, ինչպես են ամեն ինչ բացատրում մեզ այսօր։ Այսօր նույնիսկ որ արև կա եղանակի մասին, մեզ բացատրում են, ամեն ինչ չեն ասում արևը։ Հա։ Ինձ համար արևը։ Ինչ պետք չի, որ ճարագայթները 45 աստիճանով իջնում են, վերև կպնում են, ամպին թեքվում են, 38 աստիճան գալիս են, արևը, նաք շպտում եք, չէ դուք, շպտում եք, չի կարելի ամեն ինչ հաշվել, հաշված ես պետք կնալ, չի կարելի, բայց նորից եմ կրկնում, անկասկած, լրիվ խինթի պես ապրել չենք կարող, ցավոք այսօր։Ասել եք, կյանքը խաղ է, որտեղ մեկը հաղթում է, մեկը պարտվում, բայց այնուամենայնիվ խաղում ես, ինչու՞։ Եթե կում հարց է գալիս, եթե խաղում ես։ Դե եթե չխաղաս… Այսինքն իմանալով հանդերս դու… Դու չես կարող չխաղալ, բերում են կարտերը, դնում են դիմացը, դու չես… Այսօր հասարակությունը այնքան հզոր մի երևույթ է դարել, հասարակական կարճիկ։ Զարմանալի է, առանձին մարդկանց տեսում ես հրաշք անձնավորություն, այ մարդ հավաքում են, դառնում են հասարակություն… Վախենում է… Ու սկսում ես վախենալ այդ սարսափելի, որ կարող են գրել, կարծիք հայտնել, և իրանք քեզ… Գիտեք, դա ռոմանտիզմի սկզբունքն է, ռոմանտիզմ, որ ստեղծվեց գրականության մեջ, ինչ է, ռոմանտիկ հերոսը, ռոմանտիկ գրականության մեջ, պետք է անպայման վերջում մահանա, որովհետև ինքը ինչ էր անում, ինքը դուրս էր գալի հասարակության դեմ, և երկու ելք ուներ, կամ պիտի հասարակության օրենքները ընդուներ, կամ պիտի վերանար, ինքը վերանում էր, հա,
Dramar aisor men kani vor romantik herosneri ujë chunenk, yes amenen depos chunen vor veranam, urmen inch vor mitegh stipvats es entunel hasarakakan kartikner ev anel. Yev hens du sksum es entunel, hens sksum es, ba du artes sksum es manyovrner anel, du artes sksum es saytakel, du artes sksum es plestal, yes ens khusel impes khusel, yev anentat du khaghi mich, yev kam partvum es, ayo kam shavum es, kam partvum es, chigides. Chigides. Nayats ove vra tartsakvum nets, gidik inch charatsel en esor martik shat. Eu ոչ միայն Երևանում, Երևանում սարսափելի են չարացել, Հայաստանում, չարացել են, ինչ եմ ես ձեզ ասում, դուք երևի ինձ, ես Facebook չեմ մտնում ընդհանրապես, ես այնտեղ ունեմ էջ, բայց աղջիկ սա, պահում, ես օգտագործում ներկայացումների անոնսների համար, ես ընդհանրապես, մեկ անգամ եմ մտել, դա տևեց ուղիղ մի կես ժամ, ինձ իմ մոտիկներին տեսա, այդ, թե իրանք ինչ, ու փախա, ես դուրս եկա, որ ինչեր են գրում, ինչեր են ասում, ուրիշ անվան տակ, ինչ հաշիմներ են մաքրում, դուք հասկանում եք, այսօր հանկարծ բոլորը հնարավորություն ունեցան արտահայտվեն անպատիր. Դուք ասում եք, այն մեր ժամանակ, ես որ թանգարանցի տղա էի, ու թաղերով էինք ապրում, ընդվորում սերունդով թաղեր. Մանումենցին, մանումենցիեր 3-4 սերունդ, կոնդեցին, կոնդեցիեր 3-4 սերունդ, Կոմիտասի տղեն, ընդեղ բազար, Արաբկիրի, ով կգրեր, որ ես ինչ է… Գրում էին։ Չէ, բայց պատասխանում էին։ Գրում էին։ Եթե գրում էին, ճիշտ էին։ Մի իդեալականացնում։ Չէ, ես չեմ իդեալականացնում։ Մուտքերի պատերին գրում էին, զուխարանի պատերին գրում էին, չգիտեմ որտեղ գրում էին։ Բայց մենք խոսում ենք, ես խոսում եմ հանրային գրելու մասին, որ հանում ես հանրության կարծիքին, վատ բան ես գրում, մարդու մասին, ես ես ասում ենք, համ փակել են, այսօր մի հատ դաշտ է ստեղծվել, դե Եվ դրա համար ով ինչ ուզում գրում անպատիշ, իսկ այն ժամանակով կգրեր անպատիշ։ Այդ նույն կայարանցին էլ ա գրում ձեր սերնդի, այդ նույն սերնդիները ամոթ իրանց, բայց ես չեմ հավատում, որ իմ սերնդի տղեկը սենց բաներ են գրում։ Կամ Շիրազին, ասում էին, որ հարբած, ասում էին, վար պետք է ձեզ տանենք տուն։ Հիմա կասեք, բայց սա վապ, ֆրոնտ, ինչ կա, դա կապ չունի, ասում էին, ճանաչում էին արտիստա, քեֆրով, ասում էին, եկեք ձեզ տանենք տուն, գործ չունենք։ Ես չեմ իդիալիզացնում սովետական միությունը, ոչ մի դեպքում, բայց սովետական միության վատ կյանքը մեզ լավ մարդ է ստիպում մնալ, մեծ տարբերություն կա, իսկ այսօրվա լեպլեցուն ամեն ինչը բթացրեց, հիմարացրեց, ճարացրեց, լինի այդ ամեն ինչը հասանելի, իսկ եթե հասանելի էլ չի, ամպլուս, պլուս կավցիմ, ընդհանրապես ճարացրեց, լիչացով, ես այդպես եմ մտացում։ Ասում եք իրա հանգամանքների բերումով շատ շուտ զրկվեցի ծնողներից հետ ապրելու երանությունից։ Ես հետ ձեր կարոտը նկատեցի, ճիշտ ասած, երբ որ պատահական հիշում եք, փողոցում հանդիպեցինք և նոր էի կորցրել ձեր մայրիկին։ Մաման ինձ մեծացրեց և այլն… Չկար վրեժ, չկար նեղացածություն, չկար… Չէ, Կարեն գիտակցում, որ այո ինքը այսպիսի հանճարեղ տաղանդավոր մարդ է և նեղ է տեղը պիտի գնա։ Չէ, մաման միշտ հետո իր մասին միայն մեծ խոսքեր է ասել, չէ, գիտեք ինչներ, չէ, այնքան դա չէր, ինչքան… Երբ ծնողդ կորցնում ես, հանկարծ հասկանում ես, որ եվ դա բոլորին ա վերաբերվում, որ այն ու ամենայնիվ ապերախ ծավակ ես եղել։ Ճիշտ է։ Եվ ոչ ոք հիմա ինձ չասի, որ իրա մոր վրա չի գորացել երբեք, ոչ ոք, իրա հոր վրա չի գորացել, դու չի շխկացել, չի գնացել, չի ասել, դե լավ էլի մամա, ինչ ես հասկանում, մաման ամեն տարիքի ժամանակ, երբ արդեն երեխա են դառնում, 80 տարեկան, 85 էլ չեն հիշում բանման, չէ, բայց այդ պահին դու չես զգում, դու որտեղ աշխատում ես, պիտի հասցնես, մարդ եթե իրանել ես պահում, պիտի բերես, հասցնես, դեղնա, բժիշկյան, յանկանա, այս այնա, մամ ջան, լավ էլի, ցավը տա, պիտի գնաբրաբ, երբ իրա պահ ճակատը համբուրում ես,
Ui, ce-n ești lăsum cari, mă căpnum am. Nu are să spun vor. Apirahtes, u, astăzi ce spaci lua, nu-i bani ce se din anilu. Ies, gidec, mecă șat, mecă pacas, și mă angas, mecă cicați în zanici la zavaca, el arți daci. Ies, ծնողներիս մեկ տարվա ընթացքում կործրեցի երկուսին էլ եւ գիտեք այսօր ինձ համար ամենազարմանալի զգացողությունը որն է այսպես կայացած չէ կարծես թե 50 որբ լինելս որբ ընդանալի ծնողը այն չի կանգնենք խմենք մեր պապան մաման է մեծ բան Շատ, շատ, մինչև իր աշչ կործնենք մենք չենք հասկանում, եվ ինչ կաներ ես իմ ասեմ, միև նույն այրեխես չի հասկանալու, մինչև ինքներ ինչ կործնի, մինչև, երմի դա կյանքի օր ենք դա, վալա, ասանքի։ Վերադարձա, որ նեղ սրտացություն ինչ-որ բաներ առաջ եկան, ինչ էր կատարվում այդ ժամանակ, ինչ էր տիրում, ինչ էիք դուք փորձում անել։ Որ ժամանակ։ Երբ որ վերադարձավ Օհանդուրյանը, խնդրեցին, վերադարձավ, հետո եկավ մի ծանր շրջան, երբ որ ինչ-որ մի պահ իրեն ասեցին, որ այլևս մենք ձեր ծառայության կարիքը չունենք։ Ով ինչ էր զգում, ինքը թե ես։ Դուք, ինքը պարզ է ինչ էր։ Ինքը մի բան սխալ արեց, որ ամբողջ իր կոնտակտները այնտեղ պատրեց, տները բաները ամեն ինչ ծախեց եւ հերթական անգամ որպես հայրենադարձ ուրախ ժպիտ եկավ այստեղ ամբողջ իր կոնտակտները, ես չեմ կանտա, ես ավելի սովետական մարդ եմ, ես իմ կոնտակտները պահել եմ այնտեղ, տունս պահել եմ։ Պապան այն մաքուր հայրենիքը, նվիրված մարդկանցից էր։ Եվ աշխատանքին էր այդպես նվիրված, իրենց համար ավելի կարևոր բաներ կամ։ Նայցեք, բոլոր անունով մեծ անունները, ոչ զավակի հետ այնպես ինչ-որ շատ մեծ նուր հարաբերություններ կնոջ հետ, իրենց աշխատանքը, ինքը եւ իր երաժշտությունը ուրիշ բան չկար աշխարհում, շատ քիչ ժամանակ կար ինձ համար։ Եվ երբ այսպեսի մարդու զավակ ես, դու պիտի կամ դա հասկանաս ընդունես, նույն էլ կինը կամ պիտի հասկանաս ընդունի, կնոջ պատմությունը սարսափելի է, շատ ավելի բարդ է, շատ ավելի բարդ է, ոնց որ դու ասեցիք պիսիկի, կամ պիտի տանջվես, երևի ավելի ճիշտ ընդունելը, շուտ հասկացաք, այսինքն 15-16 տարեկանում, ես ծանր տարա, ես մի քիչ դժվար եմ, այ տես, ես ծանր տարա, իրա գնալը, չէ, ես ծանր տարա իրա գնալը, ինչ, որովհետև դուք ինչ է, ինքը ինձ չթողեց գնաց պալատներում, անկախ ազատ Հայաստանում, որ ինձ չէ, ինքը ինձ թողեց սովետական միությունում, որտեղ կար ԿԳԲ, եւ որտեղ ես շատ շուտ դարձա, բազմապես, այսպեսի խոսք կար ռուսերեն, սիննի վազորաշչենցը, չվերադարձողի զավակ, այսքան կարելի նույնիսկ ասել, դավաճանի զավակ։ Պարզապես իմ բախտը բերեց, որ ես Հայաստանում էի, որովհետև մեզ մոտ, գիտեք ինչ էր, մեզ մոտ մի քիչ այդ ամեն ինչը շատ ձևական էր, այդ կոմունիզմ, բան, չեմ ասում, հեռու էինք, Մոսկվայից հեռու էինք, հա, ցերեկը սենց բան տվար, ընկերներ, ամոթ պապատ գնաց բան, բայց ասենք այդ նույն մարդը գիշերը խորոված էր անում, երեխուն կանչում էր, ասում էր էս տար քնարիկին, նարեկին թող ուտել, այդ նույն ԿԳԲ-ի մարդը, բայց ցերեկը հագնում էր նորից այդ պագուններ ու սենց անցնում էր, մի քիչ մենք հեռու էինք, մենք մեզնով էինք, գիտեք, ռուսները գալիս էին այստեղ առևտուր անելու բան, ասում էին, բայց կապիտալիստ երկիր է, այսինչ երկիր, ամեն Բիթլզի, մեր մոտ առաջ անգամ Բիթլզը ստեղ էր ծախում, սաղ սովետում, ինչ որ, բայց իհարկե, միևնույն է, ես, բայց չեմ ուզում ասեմ, որ սովետական Հայաստանը բան է, դրախտավոր այդպես չէ, եւ իհարկե ես ծանր տարա իր գնալը, ես մինչև վերջ, մենք շատ ենք վիճել, վիճել ենք, ձեն չէր անում, եղած էր արդեն, այսպես ասած, բայց մենք շատ ենք խոսացել այդ նյութի մասին, շատ, որ այդպես… Անգամ հետո էլ, հավերդ… Իհարկե, որ այդպես թողնել, գնալ, ինձ մենակ, բայց ինքը իհարկե ամեն ինչ արեց, որ ինձ տանի ու ինքը հաջողեց,
Amene depus. Ինչ պատասխան կար։ Այդ հայրեր որդիներ կռիվ։ Դե ինքը ինքը ասում էր, որ ես չէի կարող, ես պիտի ստեղծագործեի։ Ես չէ, ես խեղդվում էի սովետում, ինձ չէին թողնում։ Իրան իսկապես ոչ մի տեղ չէին թողնում։ Իրան չէին թողնում, դուք չեք պատկերացնում, ինչ կոնտրակտներ էին գալիս այն ժամանակ իր համար սովետում։ Գերմանթաուզից, Ավստրիայից, չգիտեմ որտեղից, բայց սովետական միությունը ամեն ինչ կենտրոնացած էր Մոսկվայում, այսինքն կոնտրակտոսը գալիս էր Հայաստանի ֆիլհարմոնիային, գալիս էր գոսկոնցերտին, գոսկոնցերտը ասում էր հոնդորեն զբաղված է, ինչու, որտև արևմտահայ է, աղբար է և վստահելի մարդ չի, դուրը մեդալներ չէր շարում որոշ կոմպոզիտորների նման, որոնք ես այդ մեդալները հանել ու լարել են դեմոկրատ, այդպես բան չկար, ինքը ասում էր ես դեմ եմ ես երկրին, այդ դեմ ես, Արամ Խաչատրյան ասեց օհան, օհան վերջացրու մեր մարդը դարձի, Արամ Խաչատրյան, ասեց չեմ գնար, ասեց չեմ գնար, իհարկե, գիտեք ինչ այն ժամանակ այդպես էր, չաներ, նույնա Բաբաջանյանը տաղանդավոր մարդ, բայց հիմա երկու-երկուն էր, կամ պիտի դուդուկը փչեր տաղանդը տաներ առաջ, կամ պիտի դուդուկը չփչեր, տաղանդը պիտի ծալեր դներ մի կում, գնար նստեր կամ փախլեր, ինչ որ եղան ֆորոս էր, մաման շատ էր ասում պապեն, ասում էր, օհան, լավ էլի, ասարկեցի սովետական միությունը, ասա, չի պիտի իսեմ, Խերն անից եմ ասում, ասում էի, պապա, գիտես, պիոներ եմ դարել, իմ պապիկը Լենին պապիկն է, ասում էի, Լենին պապիկի խերն անից եմ, քո պապիկը Պետրոս պապիկն է, մամայիդ պապ, ինքը սենց էր, ինքը ու ինչ ուզում ես, եմ մի քիչ որ լրեր, մի քիչ, նույն է անկախ ազատես Հայաստան, որի կա, որ տեսա, որ օպերայում գողություններ են անում, ես են անում, են անում, դրամը գնում աբամը, ասում էի, պապա, մի գոր ասա, լրի սուս էլ, թողալ եմ, ինչ ես փոխելու, ինչ պիտի փոխես, Նենա, պանթեոնում պարկած ես, ինչ պիտի փոխես, ցավը տամ, չէ՞ պիտի իսեմ, պիտի իսեմ, գիտեք ինքը սա, ինքը, ես երբ ուշանում էի հաց ուտելուց, ինձ ասում ես, ինքը գերմանական դաստիարակություն, ասում ես ժամը 3-ին ճաշի, ասում ես, այո, ինչու՞ Բաքու ֆուտբոլ խաղալ, երեք են, Բաքու ֆուտբոլ եմ խաղում, ո՞վ է նամ ժամացին, որ 3-ին կա ճաշի, 4-ին գալիսի ճաշի, սոված ես թողում, ինքը շատ խիստ էր, բայց ես ձեզ ասեմ, ես իրան շնորհակալ եմ այդ խստության համար, ինքը ինձ մարդ դարձ Չէ, այդպես ի մարդկանց պիտի այդպես ընդունես, չես կարող իրացից։ Երբ այդ, հիմա դուք ասում եք, հիմա արդեն տարիների հեռավորությունից հասուն մարդ եք, կյանքի փորձ ունեք, բայց այդ գիտակցումը երբ եկավ։ Որյան պետք այդպես ընդունես, իհարկե տարիքի հետ եկավ, բայց… Որտև իշկան ասեք հայրեր որդիներ, այդպեսի հանջարեղ տաղան… Օթոման, մեքենայաբար մեջ հետ զգում ես, որ ինքը ոչ միայն քոնն է, ինքը բոլորինն է։ Որտեւ ինձ մի թվում է, որ ամենաբարդ, ինչքան էլ ասում ենք սա, ամենաբարդ հարաբերությունը հայր ու որդի հարաբերությունը։ Ճիշտ եք, գիտեք ինչ է, ես ինչ եմ հիշում հայրիկից, անընդհատ ծափահարություն էր, անընդհատ կողքը մարդիկ, անընդհատ ինքը քրտնած, անընդհատ փոխվում է, երաժշտություն է փորձում, գաստրոլի է, այսինքն ես չեմ հիշում, որ ինքը ինձ տարել է դպրոց, հետս դաս արե, մաթեմատիկա, ալգեբրա, տարել է կրկես, չգիտեմ այնտեղ, պարտես, ես մենակ հիշում եմ իրան բեմ շուրջելեցուն մարդ, ծափահարություն կրիվ, վեճ, ես հիշում եմ, որ մեր տուն մտել է Պարույրը, Սիլվա Կապուտիկյանը, Գոհար Գասպարյանը, այսինքն դու գիտես, որ ինքը քո պապան է, բայց այն ուրիշ պապաների պես չի, ինչ որ ինքը ուրիշ քոնը չի նույնպես։ Դա համար մեքենայաբար այդ բանը մեջ է սկսում այսպես հաստատվել, կամաց-կամաց և արդեն որ տարիքը տարնում է, սկսում ես հասկանալ, որ այո, այդպես իմ մարդկանց հետ պետք է, և ես վստահ մեր բոլոր մեծությունների, զավակների հետ, եթե խոսակ մամդ, որ ես գրեթե բոլորի երեխաների հետ ծանոթ եմ և խոսում ենք աճախ։ Մի քիչ մենակ, մի քիչ տխուր, մի քիչ դարա։ Միշտ նույն, այո, բոլորս նույն խնդիրների մեջ ենք, այդպես է, բայց իհարկե ես բախտ ունեմ, հպարտ եմ, ուրախ եմ, որ այդպեսի մարդու զավակ եմ և այդպեսի մարդու գեներ եմ հետ։ Բայց իրենք գնում են և զավակներն ասում են մենք մեղավոր ենք։ Իմ հյուրերից մեկն ասեց, ես ամեն օր իրանից ներողություն եմ խնդրում, իրան կորցնելուց հետո։ Բայց ես պաշտել եմ իմ օրը, ես ներողություն խնդրելու բացարձակապես։ Չէ, բայց դուք սկզբում ասեցիք, չէ, հաղորդման սկզբում ենք հետո, հենց որ կորցնում ենք հասկանում։ Հա, դա իհարկե, այո, դա ես համաձայն եմ, այո, հա, որովհետև
Իհարկե անընդհատ ինչ որ վիճաբանության մեջ ես, ինչ որ անհամաձայնության մեջ ես եւ այլն։ Բայց նաեւ այդպիսի ծնող ունենալ նշանակում է ինքնին հաստատման ճանապարհը նաեւ շատ բարդ, որովհետեւ հասկանում ես, որ լավագույն դեպքում ինքը կարող է լռել այն ինչ որ անում է, անում էիք դու կամ ես ինչ որ ինձ բախտ եմ ունեցել, ինքը ինձ շատ լավ հանդիսատես է եղել։ Հա, իսկապես եմ ասում։ Ես շատ լավ հիշում եմ Սարսափով իմ առաջի ներկայացումը Մարսելում, որ ինքը ներկա էր Դալիճում։ Շատ լավ եմ հիշում Քաչնազարը։ Անգամ համարձակվեցի հրավիրել։ Այո, այո, եւ ինքը եկավ, գիտեք, 5-րդ դասարանում ես երաժշտության ուրեմն քնության ժամանակ Խաչատուրյանի անդանտինո էի նվագում, ինքը սուսիկ-փուսիկ եկավ նստեց քնությանը ու կեսից վերկացավ, ասեց մի նվագի այլևս ու գնաց, ասել եմ, հա, ինձ պարզապես հանեցին, կցեցին դպրոցից դուրս, որտեղ Օհանդուրյանը որ ասի մեկին իջի տղա, շնորհություն ես, հա, ով ինձ ուրիշները զանգում ասում էին թվալի շանդերեք, ինձ ինքը այդպես եւ ամեն ինչ ու մեջ ճշգրիտ, այնտեղ խոսք կա է փողոց մի քիչ ժողովրդական խաղ չկար, այնտեղ ուզում ես տղանեղի ինչ ուզում, ինքը դեմ չէր գնա նրան ինչ կարծում ա։ Պրեզիդենտ էղի, ով կարծես մի հատ չխկում էր մի բան մեջը և վերջ։ Եվ ես ինքը որ Քաչնազարը նայեց, ինքը ասեց, ինքը բավականին հավանեց ու ասեց, շատ լավ հիշում եմ իր նախադասությունը, մտածելակերպը շատ սիրեցի։ Հավանել։ Եվ այդ օրվանից ես անընդհատ համարձակվում եմ իրան հրավիրել եմ եւ ինքը իր կարծիքը միշտ ասել եւ ինքը իսկապես կարող եմ ասեմ այդ գործում ընկեր էինք, ինքը շատ խորհուրդներ էր տալիս։ Ինքը շատ ասում էր, այս այդ տեմպը ռիթմը գիտես երաժշտության պես, ինքը շատ գիտեք, օրինակ ինքը մի բան էր ասում, ճիշտ է, ինձ չի վրա, բալետի մասին ասում էր, ես բալետը դեռ չեմ հասկանում, չեմ հասկանում ճակերտների մեջ, ասում էր, ինչու՞ պապա, ասում էր, նայր տղաս, ինձ համար բալետի լավ բեմադրությունը այն ժամանակ կլինի, երբ դու ձայնը երաժշտության անջատես ու շարժումներով լսես այդ երաժշտությունը։ Բայց ճիշտ է, լսում ես երաժշտություն արա գնում, այնտեղ ինչ որ դա, այսինքն ուզում ես ու ես համաձայն եմ դրա հետ, պիտի պարտի դու մուզիկան անջատես, դու պիտի գոնե այդ իսկ ես ինքը կանգնած ասեմ, միացում ես, ինքը շատ ճիշտ էր մտածում, Դուրյանն, դրա համար մենք այդ առումով ես բախտ եմ ունեցել, հետո ես ասեմ, ես իրա մոտ, ես ինչքան համարձակ էի մամայի հետ, կռվի և այ բանի առումով, ես իրա մոտ բերանից ջուր էի հավաքում, ես Սարսափում էի օրից այդ առումով, նույնիսկ հիմա ասում եմ, վախում եմ դեր, ինքը, գիտեք ինչ էր, ինքը պապան ինձ մատով չի կպել, այսինքն ասում են Նարեկ, ու ես գիտեք ինչ է լինում, ձուլվում էի պատին, մաման կանոններ ա կոտրել վրաս, ապտակներ, այստեղից մտնում էր, այնտեղից դուրս էր գալիս, հայրս չորանում էր, ես Սարսափելի հարգել եմ իրա, չէ ես մաման չէ հարգել, բայց ինքը ինձ համար ինչ որ այլ մոլորակային էր, ինչև էսօր, գիտեք ես շատ հաճախ եմ իրա մոտ գնում, Լեխ Պանթեոն, ընդվորում, ես չգիտեմ, եթե հատուկ են արել, գիտեք մի էպոխայա պարկած այսպես, որ գնաք հերթով սենց այդ մասը, որտեղ ինքն ա, ամբողջ ընկերներ են, որ վիճել են, կռվել են, ատել են իրար, սիրել են իրար, չէ, հիմա կողքը Էդիկն ա Միրզոյան, Կոծիկ Օրբելյան, Հարութ, Գոհարը Հերուչի, որ այդքան Գոհար Գասպարն այդ վիճաբանությունը, բայց հետո շատ իրար, երբ Գոհարը մահացավ, թաքցնում էինք պապայից, գիտեք, իրանք շատ են իրար այդ վիճել, այդ մեծությունները, բոլորը, Ֆրունզը Խորիկի է, բայց իրանք իրար ներել ու իրար մեծություն ընդունել, գիտեին, այսքան չէին այսօրվա պես շատերի, հոգիները մեծ էր, պապան օրինակ Ջղայնանում էր մեկի մասին խոսում էր, ասում էր, բայց հրաշալի երգիչ, հրաշալի, հասկանում եք, ապուշի մեկն է, հրաշալի երգիչ,
տարբերություն չէին ամեն ինչ բոլոր հավգիտները դնում մեկ զամբիոյի մեջ ընկիդեին ո՞նց բաժանվեցիք մահվան մասին էի կարծում դե արդեն սպասում էինք մենք ճիշտ ասած որ ինքը արդեն լավ չէր պապան գիշերը այդ օրը վերադարձա իր մոտից տուն ամեն անգամ որ գնում էի մոտ ասում էր գործ գործ չէր թող գալսի մոտ ասում էր գնա աշխատի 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 գիտեք որ չգիտեմ եթե գիտեք ավելի ճիշտ վեց օր չկերավ չխմեց և մանին Սուրբ ծնունդին ոնց որ մաքրվեր Եվ գիշերը 4-ներ, 5-ներ հեռախոսը զանգեց, այսպես նայեցի, տեսա, որ իր կնոջ Ալիս Շամիրյան ով հանդուր արասի. Ծանր բաժանվեցի իհարկե. Այդպես է, ոչ մեկս հավերս չինք. Ոնց էր արդարություն թող որդիքեմ ճակատին կոբած, Բարույր, կարծեմ այդպես էր, թույլ տուրոր, այդպես է, կարծ էր, ես 50 տարի էլ կուզենայի ավել ապրել, մենք պիտի 150 տարեկան մեր, պամպերսները պիտի գային 130 տարեկանից, 130-135, այդ 50-60 տարին պակասումա, որովհետև երբ սկսում ես հասկանալ խելքդ, ես հիմա եմ մարդ խելացի դարձի 50 տարեկանից, Հիմա եմ հասկացի աչք ունեմ, ձեռք ունեմ, խելք ունեմ, աշխարհ եմ, չա, գույներ եմ սկսել տեսնել, արդեն սկսում ենք, ահ, իսկ... Այնտեղ ինձ պետք ես։ Լավ, հիմա անաստված բաներ չխոսամ։ Կան ավանդական հարցեր։ Այո։ Ակնկալում եմ, մեր զրույցը այսպես գնաց բնական է, կարծում եք այդպես էլ պիտի գնար։ Ինչ-ինչ, ես նկատի ունեմ, որ Հայր, մայր, այսքան Օհանդուրյանը այսպես... Շատ գեղեցիկ նյութեր, ինչ կա, ես գտնում եմ, որ ընդհանրապես լավ կլիներ, եթե այդ մեր մեծությունների մասին հաղորդումներ լինեին։ Ես միատնամ գաղափարը, ունենք շատ հետաքրքիր է, ինչ եղան մեր մեծերի զավակները և Ես միշտ ասել եմ, ես արդեն կարող է անհետաքրքիր դառնամ մահվանից։ Իրո՞ք։ Այո, եկեք էլ մի շարնակեք, որտեղ կգնամ հիմա կհարբեմ այսօր։ Ափսոսում եք ինչի համար։ Որ քիչ եմ ապրելու։ Շատ եմ ափսոսում, շատ, որովհետև ես հիմա եմ հասկացել կյանքը։ Սիրում եք կյանքը։ Միայն կյանքը։ Խենթի պես եմ սիրում, խենթի։ Ասում են կյանք ունի երեք աշճան կյանք, ինձ համար կյանքը, մարդկանց համար կյանքը, Աստծո առաջ։ Մարդկանց առաջ ալտրուիստ ձևով, ես լատիներեն խոսքեր ասում եմ, նվիրված, իսկապես, լուրջ եմ ասում։ Աստծո առաջ։ Էդո ինքը որոշի, եթե կա։ Եթե կա։ Իրավունք ունեմ ասեմ, չէ կարծիքներ ազատ երկիր ենք։ Իհարկե, դուք հավատում եք Աստծուն։ Հիմա ես եք ձեզ բլից հարցեր տամ։ Մի ուրիշ առաջ։ Ես էլ եմ հավատում։ Բայց ես չգիտեմ ինչն եմ հավատում, հիմա ասում եմ, եթե կա, թող ինքը որոշ։ Մարդ, որ ամենամեծ ազդեցություն է թողել ձեր վրա։ Հայրս, անկասկացում, անկասկացում։ Կյանքում ստացած ամենածանր հարվածը։ Չգիտեմ գուցե հետաքրքիր չէ լինեմ, բայց երևի ծնողներիս կորցնել այո։ Ամենածանր օրը, որ սկիզբ ունի և ավարտ չունի։ Ամենածանր օրը, երբ առաջի անգամ մի հատ այսպես ճամպրուկով 20 տարեկան իջա անձրևոտ Փարիզում առավոտյան, մտածեցի, որ այստեղ պիտի ապրեմ, մնայում է շուրջս ոնց որ Իսուր եմ ես եկի։ Փոքր մարդ մեծ քաղաքում ես։ Ինչ եմ անելու ես, ով գլում։ Ոչ լեզու գիտեմ, որ անձրևը գալիս այսպես։ Նա ճամպրուկ, պիտի սկսեմ նոր կյանք։ Այդ օրը չէր վերջանում։
Cerbiți, arăuți șuta să. Cerbiți, ce anum gândați le mână mică, pătă să vedem, dar nu ai le mat, când zriptim, e mar, băsul, ce zriptim, mă spuneți, ghijo. Spuneți, mi-a ce pit, mi-a ce pit, mi-a ce pit, mi-a ce pit. Ce ești tulco, omene? Im tulco, omene, bariuțim, աշխատանքին եւ գեղեցիկին։ Այո, գեղեցկությանը ես հավատում եմ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Այսօր այսպեսին էր Նարեկ Դուրյանը։ Մերսի։ Շնորհակալ եմ։